հարյուր բոլորին, այսօր պատրաստում ենք թռչնիկատ առանց գոլորշու։ Խմորի համար մեզ հարկավոր է 150 գրամ կարակ, 200 գրամ շաքարավազ, 3 ճաշի գդալ մեղր, 2 թեյի գդալ սոդա, 4 ձու և 600-ից 650 գրամ ալյուր։ Սկսեցինք պատրաստելը։ Էմալապատ կացայի մեջ լցնում ենք կարակը, շաքարավազը, մեղրը և շատ թույլ կրակով դնում ենք գազօջախ։ Գազաջախին դնելուց հետո առանց ընդհատման խառնում ենք միջև կարակի ամբողջությամբ հալչելը։ Կարակը հալչելուց հետո ավելացնում ենք սոդան և առանց ընդհատման խառնում միջև մուգ կարամելային երանգ ստանալը։ Գույնը լավ մկվելուց հետո վերցնում ենք գազաջախի վրայից, տեղափոխում տարայի մեջ և թողնում ենք մոտ 3 րոպե, որպիսի մի փոքր հովանա։ 3 րոպե անց վրան ավելացնում ենք ձուն և հարիչով հարում ենք։ Հարելուց հետո ավելացնում ենք ալյուրը։ Խմորը բաժանում ենք 4 մասի և 180 աստիճանով մոտ 10-ից 12 րոպե թխում ենք։ Շերտերը արդեն պատրաստ են, հիմա պատրաստում ենք կրեմը։ Կրեմի համար մեզ հարկավոր է 400 միլիգատ, 200 գրամ կարակ, 200 գրամ շաքարավազ, 1 թեյ գդալ վանիլին և 3 ճաշի գդալ ալյուր։ Էմալապատ կացայի մեջ լցնում ենք շաքարավազը, վանիլինը, ալյուրը և խառնում ենք։ Խառնելուց հետո քիչ-քիչ ավելացնում ենք կաթը և նորից խառնում։ Դնում ենք մարմանդ կրակով գազօջախին և անընդհատ խառնում, մինչև պնդանալը։ Պնդանալուց հետո վերցնում ենք գազօջախից, թողնում ենք գոլանա և 200 գրամ կարակի հետ միասին հարում ենք։ Շերտերը կրեմով հավաքում ենք և վերջի շերտին կրեմ կսելու փոխարեն կսում ենք գլազուր։ Այսօրվա խմորեղենը արդեն պատրաստ է, շատ փափուկ և շատ համեղ խմորեղեն է ստացվում, փորձեք, հույսով եմ կհավանեք, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել, տարածել, իսկ այսօր այսքանը, տեսություն։